Մարտի 12-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Հայաստանը կշարունակի գտնվել հյուսիս-արևելքից ներթափանցող ցուրտ օդային հոսանքների ազդեցության գոտում։ Այս օդային հոսանքները հիմնականում ազդում են Լոռիի, Տավուշի և Սյունիքի եղանակային պայմանների կազմավորման վրա։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ խիտ անբավարարությունը շարունակում է պահպանվել Լոռիում, Տավուշում և Սյունիքում, մյուս շրջաններում փոփոխական անբավարարություն է։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի մեծ մասում սպասվում է առանց տեղումների եղանակ, կրկին բացառություն կկազմի Լոռի, Տավուշի և Սյունիքը, որտեղ առանձին հատվածներում թույլ ձյունը կշարունակվի։ Չնայած հյուսիս-արևելյան սառը օդային հոսանքներին, առաջիկա օրվա ընթացքում օդի ջերմաստիճանը երկրի ողջ տարածքում այսօրվա հետ համեմատ կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում տեղումներ չեն սպասվում, գիշերը մարզում կգրանցվի 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքում, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն։ Նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում կդիտվի փոփոխական անբավարարությամբ առանց տեղումների եղանակ, գիշերը սպասվում է 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում անբավարարությունը կպահպանվի, առանձին վայրերում սպասվում է թույլ ձյուն, Լոռիում գիշեր կգրանցվի 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 8 աստիճան տաք է, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3 աստիճան տաք է, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն է։ Արագածոտնում սպասվում է առանց տեղումների օր, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 9-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաք է։ Տեղումներ չեն լինի նաև Արարատյան դաշտում։ Արարատի նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է, Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն է, Արմավիրում գիշերը 2-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է։ Վայոց ձորում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտում գիշերը սպասվում է 8-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 9-ից 12 աստիճան տաք է։ Սյունիքում անբավարարությունը կպահպանվի, առանձին վայրերում սպասվում են թույլ տեղումներ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 8-ից 12, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 4 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 0-ից 4, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն է։ Երևանում տեղումներ չեն սպասվում, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։